կան բայց մի աղջիկը աչքերը թաղցով կարծես կանչում է նա դեպի իր մոտ բայց մի տղակը աչքերը թաղցով կարծես կանչում է նա դեպի իր մոտ Highest up I am yes Highest up I am yes Վախ կոծավը տան եմ ես Highest up Երկոս էլ հեռուստատի տող բարեկամներ, ողջուններ Ֆորտունա հեռուստաընկերության բաց սենյակի տաղավարից, հանգստյան օրերը եւս մեկնարկել են եւ մենք եթերում ենք ողջուններ բոլորին։ Բարի երեկո, բարի ու խաղաղ երեկո, եմ ուզում ողջունել մեր բոլոր հեռուստատի տողներին, ովքեր մեզ դիտում են Լոռու մարզում, Վանաձորում, ովքեր դիտում են Լոռու մարզի տարբեր համայնքներում, մեր երկրի տարբեր սահմաններում ու Հայաստանի սահմաններից դուրս, այո, այո, այդ հնարավորությունը Ֆորտունան ունի եւ հասանելի է ամենուր։ Այս պայն ինչ ա պետք մեզ Երաժշտություն ավելի երեկոն լցվի նաև երգով։ Այո։ Երաժշտական կատարում եւ կվերադառնանք տաղավարսի հեռուստատ տողներ։ Մնացեք մեզ հետ։ Օրտնանքի ծնունդարած, այսօր հարստաց ու դարած, ես բաժին հասավ իմ սերը։ Ես նայում եմ քեզ անվերջ, պատճան քո աչքերի մեջ, Ակսոնում ես դու հույսերը Թույլ տուր ինձ նորից ձերքդ բռնելու Պապճան ինձ կանչիր հետդ պարելու Պապճան պինդ գրկիր նորից քո շունչս գա Պապճան քեզանով եմ այն ինչ հիմա կա Պապճան Ես պապճան ու սուցիչս ես ամեն խոսքը դասեր ու պատկա Պապճան քո գրկում ուզում եմ մանկանա Պապճան թող մի քիչ ավել կողքից մնա Դու պատիվս ես դու խիղճս ես պապճան ամեն ինչս ես թող աստված լինի քեզ պահանջ
papa. Թող աստված լինի քեզ վահապա. Մեծ օգուն միայն վայե, քո դիկուկն է ինձ պահե. Չի թողել, որ կպնի չարը, չի թողել, որ կպնի չարը. Քո մազերը չեր մակե, բայց քո սիրտը չեն պակե. Որ գտնես բոլորիս ճարը, շատ է ու ասահման, իմ մտքում աստված պապ ջան քեզ է հենց նման. Պապ ջան, պինդ գրկի նորից քո շունչը զգան. Պապ ջան, քեզանով եմ այն ինչ հիմա կան. Պապ ջան, դու փրկիչս ես. Պապ ջան, ուսուցիչս ես. Ամեն խոսքը դասեր ու Հարգելի հեռուստադիտողներ, ուզում եմ այս պահին ողջունել ու հարգել նաև նրանց, ովքեր մեզ դիտում են համացանցի միջոցով, այսինքն ովքեր նաև հնարավորություն են սոցիալական տարբեր հարթակների միջոցով արձագանքել մեր հաղորդմանը և լինել մեր լավագույն հեռուստադիտողը աշխարի ամեն մի անկյունում, ինչպես կարող ենք մեզ առաջարկել դիտել։ Այո, մենք կարող ենք միանալ Ռոստելեկոմ, Թիմ Տելեկոմ, Յուքոմ ցանցերի միջոցով, ինչպես նաև հասանելի ենք ամերիկյան, ինչպես նաև եվրոպական տասնյակ ցանցերի միջոցով։ Կարող եք մեզ գտնել, դիտել և իհարկե մեզ հետ միասին ունենալ բարձր ու հրաշալի տրամադրություն։ Բարձր տրամադրություն կարող եք ունենալ նաև եթե ձեր աշխատանքում հաջողել եք, իսկ մեր հաջողակ գործընկերներն են Maria Beauty Salon-ը, որը գտնվում է քաղաք Վանաձոր բազում թաղամաս։ Վիկտոր Համբարձումյանի անվան թիվ 25 դպրոցի հարևանությամբ Maria Beauty Salon-ն առաջարկում է ինչպես կանանց և վարսահարդարման տարաբնույթ մոտեցումները, սկսած կտրվածքներից, որոնք մոդայիկ են, ժամանակակից են, նաև հետևում է առողջ վարսահարդարման բոլոր նորամուծությունների, այսինքն թե ինչպես կարելի է որպեսզի առողջ մազեր ստանալ։ Եվ առհասարակ գեղեցկության կենտրոն սպասարկում է նաև տղամարդկանց։ Հասցեն, ինչպես արդեն նշեցի, քաղաք Վանաձոր բազում թաղամաս Վիկտոր Համբարձումյանի անվան թիվ 25 դպրոցի հարևանությամբ, կարող եք նաև գրանցվել 077-15-43-26, 098-15-43-26։ Գնացեք և գեղեցկացեք, էլ ավելի գեղեցկացեք։ Ընդգծեք նաև ձեր երիտասարդությունը, Նունե Վարդանյան գեղեցկության կենտրոն այցելելով Ռաֆը շատ լավ հիշում է հասցեն։ Շատ լավ հիշում է հասցեն։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի Պողոտան, գիտեք, 39 կոտորակ 1 հասցեում գտնվում է Նույն Վարդանյան դիմահարդարման կենտրոնը։ Այո, Նույն Վարդանյան դիմահարդարման կենտրոնը ուսումնական կենտրոնը, որտեղ նաև կարող եք դիմահարդարման, կոսմետոլոգիական մի շարք, այնքան շատ են, որ եթերը չի բավականացնի նշելու, թե ինչ ծառայություններ եմ ածում, ամենակարևորը սիրով, ժպիտով և լավ դրամատությամբ կարող եք հեռանալ այս կենտրոնից։ Շնորհակալություն մեր բոլոր գործընկերներին, դուք էլ կարող եք մեր գործընկերը դառնալ և առհասարակ, եթե ունեք նախագիծ, կարող եք այդ մասին կապնվել մեզ հետ, 099-2023-43 համարին զանգահարեք։ Եվ մասնակիցը դարձեք մեր նկարահանումներից, երիտասարդությունների անպայման։ Եվ տեղափոխվենք արդեն նորից երաժշտություն լսենք։ Այո, երաժշտություն և արդեն ես կտեղափոխվեմ այստեղից դեպի հեռավոր այնտեղ։ Հեռավոր բազմոց։ Հարգելի բարեկամներ, այս պահին երաժշտական ողջույններ ուղարկում ենք բոլորն, ովքեր մեզ դիտում են համացանցի միջոցով։ Ես երկի մատախառնա
Ես աղջիկ կա հարցում Ու քարացել մնացել է Սիրտս եմ փողոցում Միտքս քեզ նով լցվել է Գույնը կյանքիս փոխվել է Իմ հոգին քո սիրուց արևա հարվել է Թե ընտրեմ գա սրտիս մեջ կգրկեմ ես քեզ մինչև վերջ Կա մի փչի սրտիս մեջ մեկ է կա պահեմ սերս անվերջ Թե ընտրեմ գա սրտիս մեջ կգրկեմ ես քեզ մինչև վերջ Չի սրտիս մեջ Մեկ է կպահեմ սենս անվերջ Գիշերներից նեղացել է Ու մնացել արդու Ես միայնակ հայտնվել եմ Իմ սիրո տակ արդու Երուներից հոգնել է, կեզ գտել ինձ կործարել է, կա սիրո արևը, հենց հիմա երդվում է, թե ընտրեմ գա սրտիս մեջ, կգրկեմ ես քեզ մինչև վերջ, կա մի փչի սրտիս մեջ, մեկ է կպահեմ սերս անվերջ, Չի սրտիս մեջ, մեկ է կպահեմ սենս անվերջ Թե անձրև գա սրտիս մեջ, կգրկեմ ես կեզ մինչև վերջ Մի փչի սրտիս մեջ, մեկ է կապահեմ սերս անվերջ Թե ընտրեմ գա սրտիս մեջ, կգրկեմ ես քեզ մինչև վերջ Կա մի փչի սրտիս մեջ, մեկ է կապահեմ սերս անվերջ Կա մի փչի սրտիս մեջ, մեկ է կապահեմ սերս անվերջ Հաղորդումը սպասարկում են Maria Beauty Salon-ը և Նունե Վարդանյան Գեղեցկության կենտրոնը։ Maria Beauty Salon. Մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներով Հայաստանում աշխատած մոտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում են նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Խաղաղվանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ ներկու, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon. Գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյան Նունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցան մասստուդիա։ Ասեղային և լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հրացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյան Նունե, կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ռավ, եթե փոքր էիր, որ մարզաձևով էիր սպահվում, շախմատով։ Այո, այո, ես չեմ փոխել իմ մարզաձևը շախմատով։ Բայց հնարավոր է այսպիսի չեմպիոնական հյուրերից հետո ես փոխեմ։ Հետաքրքիր է, հիմա մենք պետք է բավականին լուրջ տեսքով նստել, որովհետև չեմպիոններ են ի վերջո մեր տաղավարում, ավագ և կրծեր սերունդ։ Հարգելի հեռուստատողներ, հիմա Ռաֆը կասի, ովքեր են նրանք։ Սիրով ներկայացնում եմ մեր հյուրերին։ Սամբոյի պատանիների աշխարհի առաջնության չեմպիոն Մհեր Օհանյանն է մեր տաղավարում և
մարզական ակումբի նախագահ Գագիկ Ղազարյանը, ով նաև մհերի մուսիչն է, բարի երեկո։ Բարի ձեզ։ Կա չեմպիոնական երեկոյի լուծում, ինչպես են չեմպիոնները երեկոները ու շաբաթ երեկոներն անցկացնում։ Չեմպիոն Ղազարյան, ձեզ մի սկսենք։ Մարզումներով ենք անցկացնում։ Նույնիսկ երեկոյան։ Հանգստյան ժամանակ չունեք այսինքն։ Երեկոյան մենք մարզումներում ենք, խաղային է հիմնական շաբաթ օրը, շոկեբաղնիկա, դրանից հետո գնում ենք հանգստանալու։ Հրաշալի է, մհեր դու ինչպես ես անցկացնում երեկոները։ Մեր միակ հանգստի օրգիակի օրն է, շաբաթ երեկոները միշտ պահակունքներն են դինում։ Գրեթե չեք հանգստանում այսինքն։ Շաբաթական 6-որ մարզումներն է, միայն կիրակի օրն է հանգստյան օրը։ Չեն հանգստանում, դրա համար էլ գնում են և դառնում չեմպիոն։ Դրա համար չեմպիոն են դառնում, այո։ Պարոն Ղազարյան, մի անգամից ուզում եմ հարցել, մհերի հաղթանակին սպասում էիք, թե ամեն դեպքում լարվում էիք։ Լարվածություն միշտ է կա, մենք ասում ենք գոլ գնացույց տալու, ասինքն այդ ելույթի ժամանակ էլի, ինչքան մենք վստահ եղնենք, պետք է տվյալ ժամանակ ինքը լավ զգա, իրան կարենա դրսևորի։ Փարկասո մհերը ամեն ինչ արեց, իրոք շատ լավ էր զգում իրան, շատ գերազանց հանդես եկավ, բոլորիս ուրախացրեց իր հաղթանակով, իր ելույթներով։ Մհերի ջան, հավատում էիր հաղթանակին, քո մեջ կար այդ հավատը, հա՞։ Միանշանակ։ Պետքագինազ եւ հաղթես։ Ամեն գոտե մարտից առաջ հավատում էի, որ անպայման հաղթելու եմ։ Հրճան, եթե ես չեմ սխալվում, անցած տարի էլ դարձյալ հաղթանակ գրանցեցիր, կուզեմ այդտեղից սկսենք անցած տարվա հաղթանակը, ինչ հաղթանակ էր։ Անցած տարի օգոստոս ամսին ասիական խաղերներ, առաջին մեծ մրցումներ Արտերկում, լարվածություն շատ մեծ է այդ ժամանակ, բայց դե ես դա այն մեջ հաղթահարեցի, այդտեղ չեմպիոն դարձա։ Այսինքն ամեն տարի պարտադիր պետք է նմանատիպ մի հատ հաղթանակով գաս հետ։ Շատ լավ։ Պարոն Ղազարյան, եւ որ մհերի ելույթներ նաև մեզ ոչ բաժին հասած, հա, հարևան ազգի ներկայացուցիչներն էին նաև գորգում։ Այո։ Այդտեղ ինչ զգացողություններ ունեիք։ Պատասխանատվությունը գուցե ավելի էր մեծ, որպես մարզիչ։ Մեծ էր, բայց ես վստահ եմ, որ մհերը պարտադիր պետք է հաղթի ազնվության։ Ինձ որ ասեցին, որ ազերբայջանցու հետավ եզրափակիչը, ասի ավելի լավ։ Ես գիտեի վստահություն կար, որ պետք է հաղթի։ Ինչո՞վ էր դա պայմանավորվում։ Որտեղ մհերը շատ թասիբով ազնվարություն է, ինքը ձգտմա միշտ ամենա լավը անի, միշտ ասենք գերազանց հանդես կա, թե ընկերների շրջապատը, ուզմա միշտ առաջին է ինքը եղնի, առավել ևս, որ Ադրբեջանի մարզիկի հետ է, ես համոզված էի, որ իրա թասիբը թույլ չի տա ուրիշ ձևի հանդես կա։ Հեշելի է։ Մեր ջան, պատասխանատվությունը մեծացրեց, որ ադրբեջանցու հետ անցար եզրափակիչ։ Հա, ավելի հավաքված էի գոտե մարտելու, պարտվելու տարբերակ չկար։ Պետք է ամի, բայց ավելի հետաքրքիր չէ, երբ որ արդեն հաղթանակը գրանցվեց առաջին տեղ եւ հաղթեցիր հենց իրենց, այդ ժամանակ ուզում հասկանալ քո զգացողություններն ինչպիսին էին։ Այսին, երբ դա անբացատրելի զգացողություններ է, այսին, ոնց որ բարերով չեմ կարող նկարագրել։ Տեսանյութը կա։ Մենք տեսնելու ենք, այո։ Այո։ Հա, զրույցից անմիջապես հետո մենք տեսանյութը դիտելու ենք։ Ինչ քաշային կարգում էր, մի քիչ դրա մասն էլ մանրամասնեք։ Ովքեր էին առհասարակ քո մրցակիցները։ Գոտեմարտ մեն 71 կիլոգրամ քաշային կարգում։ Հիմնական բոլոր մարզիկներն էլ արժանին։ Առաջի գոտեմարտը հաղթել են ֆրանսիացուն, երկրորդը ռուս մարզիկին, կիսաեզրափակչում ղազախ մարզիկին եւ դե եզրափակչում արդեն ադրբեջանցին։ Մհեր, Ռուսաստանի ներկայացուցիչը ազգությամբ դարձյալ ադրբեջանցի էր, ես ճիշտ եմ։ Հա։ Այո, այո, մշտապես հաղթանակներ։ Պարոն Ղազարյան, ինչ են տալիս հաղթանակները եւ մարզիչին, եւ մարզիկին։ Նոր լիսկ են հաղորդում, ոգևորված են լինում եւ մեր աշխատանքի գնահատականն է։ Ասենք, եթե մեր սաները լավ են հանդես գալիս, մենք համարում ենք մեր գործը լավ ենք կատարել։ Իսկ Պարոն Ղազարյանը խստապահանջ մարզիչ է, հա՞։ Ես շատ ընկերական եմ, բայց աշխատանքի մեջ ուզում եմ բոլորս մեկս մյուսից հարգենք, մեր դրված խնդիրները
գնանք, մենք լուծենք այդ խնդիրները, ասենք պետքա կատարենք բոլոր խնդիրները, մարզվելու խնդիրները։ Պարոն Ղազան, բացի մհերի մասնակցությունը եւ հաղթանակը, այլ մարզիկներ մասնակցել են եւ ինչ հաջողություններ են գրանցվել։ Ունենք լավ էլի պատանի տղաներ, Սաղաթելյան Էրիկա, անցած տարվա Եվրոպայի հաղթող է, Դուրջյանյան Էրիկա, այս տարվա Եվրոպայի մրցանակակիր է, ասենք մասնակցել են, բայց լավ չի ստացվել, այս պահին ասենք պատրաստ են եղել, մարզվել ենք լավ, պատշաճ, բայց չի ստացվել, ասենք չեն կարող, հա, համապայման մենք մեծ հույսեր ենք կապում այդ մարզիկների հետ, ունենք լավ պատանի, երիտասարդ, նաև մեծահասակներ, լավ մարզիկներ ունենք, որ կարող են փայլուն հանդես գան, մեր հանրապետության պատիվը բարձր պահեն։ Այդ տեսեք, դուք ներկայացնում եք, խոսում եք տարբեր հաղթանակների մասին, իսկ ես մտածում եմ, որ այն ամենայնիվ մենապայքարային մարզաձևում մենք շատ հաղթանակներ ենք գրանցում թիմայինի, այսպես առաջանցնելով, դուք որպես սպորտի ներսիր մարդ, այսպես ասեց, ինչով եք բացատրում այդ երևույթը, ինչ ներսիր։ Մերը ասենք անհատական մարզաձևա, բայց թիմային աշխատանքա մեր մոտ, մարզիչները շատ են և այդ մարզվողներն էլ են շատ, մենք մեկս մյուսից աջակցում ենք, օգնում ենք, օգտակար ենք, այսօր մարզիչներ են աշխատում, ասենք այդ ակումը դպրոցում, օլիմպիական հերթափոխի դպրոցում, որ ամենաբարձրակարգ մարզիչներն են, այդ փորձ կա տարիների հետ կապված, այդ փորձը փոխանցում ենք երիտասարդներին, պատանիներին, ասինքն մենք չենք գնացել ուրիշ գործով զբաղվում, մենք զբաղվում ենք մեր սպորտի, մեր սիրած գործով, և ուզում ենք, որ մեր մարզիկները ինչ հնարավորատանք, որ իրանց հաջողությունները տեսնենք։ Մեր ջան, քանի տարեկանից է զբաղվում և ինչու հենց ընտրեցիր այս մարզաձևը։ Զբաղվել եմ 6 տարեկանից, իմ պապիկն է ինձ ուղեկցել դեպի սպորտ, բայց ցավոք նա չկարողացավ էլի տեսնել իմ հաջողությունները, պապիկը շուտ հրաժեշտ տվեց կյանքին, պապիկս է էլի ինձ տարեմեց սպորտ։ Դու կատարեցիր նրա խոստումը։ Արդարացեցի ահուսերը։ Նրաշալի է, մեր ջան, նորանոր հաղթանակներ ենք իհարկե մաղթում, մեր օրվա մեջ քանի ժամ ես պարապում և չես հոգնում արդյոք պարապանքներից։ Օրը լինում 2 անգամ ենք պարապում, մի հատ առավոտյան, մի հատ երեկոյան։ Ինչ է ոգևորում։ Ինչն է ոգևորում քեզ ամենից։ Ես իմ երևի, որ պարապանքները ծանցնում են ավելի լավ, ինտենսիվ, պարապանքներից դու ոգևորում ես էլի, որ պարապանքները շատ լավ են անցնում, ու դու ցանկություն ավելի ամեծանալու ու էլի պարապես։ Այ հոգեբաններն են սիրում ասել, նաև չնայած տարածված տերմին էլ կա, առողջ մարմնում առողջ հոգի, այս համատեքստում նաև սպորտը և ինքնավստահության աղբյուրը։ Դուք համաձայն եք այս մտքի հետ և եթե այո, ինչպես եք մեկնաբանում, ինչ ինքնավստահության նորմեր է տվել ձեզ անխասելի։ Ինձ եք ասում նա։ Որովհետև այդ ինքնավստահությունը տարիների ընթացքում դուք նաև փոխանցում եք, չէ՞, կրծեր սերնդ։ Այո։ Ուզում եմ որպես ուսուցիչ այս պարագայում դրա մասին խոսեք։ Մենք աշխատում ենք հետաքրքիր մարզումներ անցկացնենք, որ մարզիկների մոտ ցանկություն առաջանա։ Ասենքա մենք չենք ծառաբերնում ինչ-որ մի ուղղությամբ, մենք տարբեր ուղություններով ենք աշխատում։ Բայց ցույց եք տալիս այդ ուղղությունը։ Այո, այո։ Ինքնստիքյան արդեն ստացվում նաև հոգեբանական աջակցություն։ Իսկ տալիս է ինքնավստահություն սպորտը։ Միանշանակ։ Սպորտը ինչքան դու մարզվում ես, ինքան ինքնավստահություն ես ձեռք բերում։ Հեր, հիսում ես Պարոն Ղազարյանի կարծիքը։ Շատ ճիշտ ասավ Պարոն Ղազարյանը։ Ու պահապունքներն են չէ էլի, որ անընդհատ նույն բաներն ենք անում, նույն վարժություններ, բաներ խաղային ա դա լինում, մրցակցային, օրինակ տեխնիկա, տակտիկա, տարբեր ամեն ինչի վրա աշխատում ենք։ Հիմա ասեմ, Ադրբեջանի մարզիկ երկրորդ գոտե մարտա վարում Մեհերովանյանը, ինքը հրում ա, որ եզրից դուս գա, իսկ եթե եզրից դուս գա, իրեն արդեն միավոր են տալու, հա, Մեհերը եթե դուս գա,
նկատողություն ենք ասում, էլի։ Իսկ մերը արդեն այդ շրջանը ինքը քայլով պատտվում է չի դուրս գալիս։ Ասենք այդ նրբությունները մենք ամեն ինչին ուշադրություն ենք դարձնում մարզումների ժամանակ։ Հիմա դրա մասին ես իրա չեմ խոսել, բայց ես հիացա։ Ասենք մենք ինչի վրա աշխատել ենք, ինքը արդեն դա կատարում է։ Ինչքան լավ է։ Ինչպես ասում են, թված պատուղը արդեն արդյունքը տվել է։ Քանի պետություն էր մասնակցում առհասարակ։ Մոտավորապես 26 կամ 28, ես կոնկրետ չեմ հիշում, բայց 26 էր պետ։ Ուժեղ էին մարզիկները նրանց հնարավորությունները, ուժեղ։ Ազիական թիմերը այսօր լավ են պատրաստում, երևի ավելի շատ ուշադրություն են դարձնում, իրոք իրանց հետ դժվարություններ կա հաղթահարելու համար։ Հաղթանակների կողքին կան նաև խնդիրներ, վստահ եմ, որ հաղթահարում եք այդ հաղթանակները գրանցելու համար։ Այսօր մարզաձևում, սպորտում ինչ խնդիրներ կան մեր քաղաքում նաև, եթե շեշտադրեցնեմ։ Խնդիրը ամենամեծ նաեա, որ մարզիկներին մենք կարողանանք մեծահասակներում, ասենք, ունենանք մարզիկ մեր թիմում։ Սովորում են բարձրագույն բուհերում և էլ չեն վերադառնում սպորտի։ Բանակ են գնում, չեն վերադառնում, ասենք խնդիր կա, էլի, ասենք սոցիալական խնդիրներ կա։ Այն ժամանակ, սովետական միության ժամանակ, ծնողները խնդիր չունեին, սոցիալական, իրանց աշխատավարձը բավականացնում էր, բայց այսօր այդ տղաները գնում են իրանց ծնողների հետ աշխատում են, այդպես խնդիր կա։ Այս առաջնությունը հաջողությամբ պսակվեց, հա, շատ լավ ստացվեց, և խոսենք նաև ապագա, հա, պլանների մասին, ինչ ծրագրեր կան և ինչ առաջնություններ ապագայում արդեն։ Դե արդեն մյուս տարի արդեն կպատրաստվենք էլի Հայաստանի առաջնությանը, որ ըստ դրա արդեն կլինի արդեն Եվրոպայի առաջնությունը, դա հաջորդի աշխարհին։ Մեր կան ինչ-որ կետեր, նորմեր, չի կարելիներ, հա, այսպես եթե ասեմ, որ պետք է մարզիկ անպայման դա իմանա։ Եվ ձեր սպորտում որն է, ձեր մարզաձևում որն են այդ չի կարելիները։ Ինչ չի կարելի անել, կարգապահության հետ կապված։ Առհասարակ, կարգապահություն։ Այո, չի կարելի։ Դա կոչվում է ռեժիմ, որ մարզիկը պետք է իր ռեժիմը պահի, պահապունքի վերջացնելուց հետո իրան տակ պահի, մարզիկը, որ գտնում է լավ մարզավիճակում, ավելի հեշտ է հիվանդանում, մրսում, պետք է մարզիկը իրան լավ տակ պահի, տուն գնա։ Այո, կարելինեց ինչ-որ բան մոռացա Մհեր Բանհազարյան, թե բոլորն ասեց։ Ասեց, բայց բաներ կա քնելու հետ կապված, որ պետք է ժամանակին քնի, այսօր այդ հեռախոսները, ինտերնետը, ասենք, սահմանափակեղնի, եթե գործնական կա, իր գործը անի, բայց որ առօրյան դառնա զբաղվի, իր էներգիան կորցնում է։ Մհեր, հեշտ է, չի կարելի ների սանդղակը պահել, թե ամեն դեպքում շատ։ Այդ գազիրովնի ջրերը ասում ենք, որ չի կարելի, չեմ ուզում անուններով ասել, հա, իրանց ասենք, թե եղնի սպորտային։ Հրաշալի է։ Դու որպես արդեն երիտասարդ աշխարհի չեմպիոն, հիմա մեզ դիտում են բազմաթիվ հեռուստատեսողներ, փոքր հասակից, վեցից մինչև և այլես, ինչ կցանկանաս դու իրաց մաղթել և ինչ կցանկանաս նրանց ասել, ինչու մաղթել։ Եվ ինչու պետք է սպառվել սպորտով, ինչ է տվել քեզ սպորտը այս տարիների ընթացքում։ Սպորտը երևի տալիս է ավելի շատ դաստիարակություն մարզիկներին, ու եթե նպատակ են դնում, ձգտելու շանսը տալիս, որ նպատակասլացություն է ձեռք բերում արդեն մարզիկների մեջ, թե նպատակ են դրել, անպայման ձգտեն իրանց նպատակին հասնել։ Լավ ընկերներ են ձեռք բերում տարբեր երկրներում։ Բանհազյան, մեր երկրում վերջին իրադարձություններն ու առհասարակ առողջ, գրագետ, կրթված, բանի մաս, ինչու՞ չէ նաև սպորտի մեջ, հա, այսպես ճկուն, պատանիների կարիք բնականաբար պետք է ունենանք։ Եվ որքանով է կարևոր, որպեսզի ճիշտ ապրելակերպով ապրեն պատանիները և լինեն սպորտի մեջ, որքանով է դրա կարևորությունը հատկապես այսօր պես։ Այսօր մեր ազգին շատ կարևոր է, որ սպորտով զբաղվեն, ինչի համար ավելորդ փողոցում գործողությունների մեջ չլինեն, ծխելուց հեռու եղնեն, իրանց
Արորյան ավելի լավ կազմակերպեն։ Փողոցից կտրվեն։ Այո, այո։ Իրոք ես շատ եմ ափսոսում, դա ցավում եմ, որ այսօր ծնողներ կան, ես երեխեքին լավ չեն հետևում։ Տարբերություն չկա, որ մարզաձևով կամ մշակույթային ինչ-որ մի օջախը։ Ինչ-որ պետք է խմբակներ գնան զբաղվեն։ Շատ ցավալի է, որ տեսնում ենք փոքրահասակ փոքր մարմինով մի հատ պատանի կամ դեռահաս սիգարետով, դա ես շատ վատ եմ տանեմ։ Ես չէի ցանկանա, որ նման սերունդ ունենանք, կուզեի ավելի լավ հետաքրքիր զբաղմունք ունենան։ Ծնողներին եմ խնդրում և հորդորում, որ անպայման ինչ-որ մի հատ խմբակով գնան զբաղվեն իրանց երեխաները։ Քանի տարեկանից կարող են զբաղվել։ Մեզ մոտ կզբաղվեն 7 տարեկանից, բայց կան, ասենք, երեխեք, որ ավելի ճկուն ճարպիկ են, 6-ից է կարանք, այո։ Ես մեկ է ուզում եմ հայտարարություն անեմ, Արցախից բռնի տեղը հանված, ասենք, մեր հայրենակիցները, ովքեր Վանաձորում են կամ մեր Լոռու մարզի տարածքում են, կարող են գան Գագիկ Ղազարյան մարզական ակումբը մարզվեն անվճար, մենք կարող ենք սպորտային գույք է տրամադրենք։ Հրաշալի։ Մենք աջակցենք մի փոքր բանով։ Շնորհակալություն։ Քանի որ մեր մարզում էլ քաղաքում էլ կան այո շատ Արցախից բռնի տեղը հանված ընտանիքներ, լսեք Պոն Ղազարյանին և դիմեք։ Մենք շատ ուրախ կլինենք։ Շնորհակալություն ձեզ կարևոր նախաձեռնության և բռունցքի մի մասը դառնալու համար։ Շնորհակալություն նաև հետաքրքիր զրույցի համար։ Ձեր ասելիքը Մհերջանին չկասես։ Հերոսալիտողներին կողմերին։ Մասնագիտություն արդեն որոշել ես։ Մասնագիտություն դե հիմնական սպորտով եմ։ Հիմա առաջին իմ մեջ պլանը առաջիկից սպորտն է։ Ես արդեն մյուսները արդեն կգան։ Ժամանակը ցույց կտա։ Շատ լավ։ Քո խոսքը գուցե ասելիք ունես մեր հերստալսան։ Չունես ոչինչ ավելի ասնելու։ Չէ։ Զբաղվեն սպորտով։ Ինքդ խոսքը արդեն ասել եք։ Մարզիկները այսպես միշտ քիչ են խոսում և գործում են։ Պոն Ղազարյան, ձեր եզրափակիչ խոսքը ինչ կարող եք ասել։ Կմողթեմ բոլորիս առողջություն, համբերություն։ Պետք է հայ ազգը պայքարի ամենայն դժվար պահից մենք կարողանանք պատվով դուրս գանք։ Նորանոր հաղթանակներ, իսկ Ֆորտունա հեռուստաընկերությունը միշտ պատրաստ է ձեր հաղթանակները սիրով լուսաբանելու և ներկայացնելու մեր հեռուստադիտողներին։ Ես ըստ այն հարգելի հեռուստադիտողներ առաջարկում եմ դիտել այն տեսանյութը, որը ընդգրկում ներկայացնում է, թե ինչ է արել Մհերը, հա, ինչպես է հաղթանակ տոնել և մեզ համար դժվար այս օրերում ինչպես է եռագույնը դարձյալ ծածանելու հնարավորություն տվել և ինչպես է հնչել մեր հիմնը։ Տեսանյութի պատրաստման ընթացքում նույնիսկ մեր լրագրողները ոգևորված պատրաստում, ես առաջարկում եմ այս պահին դիտել թղթապանակի պատրաստած տեսանյութը, բայց հետո կվերադառնանք տաղավար, շոնակեք դիտել Ֆորտունա։ Վանաձորն ընդունեց Բիշկեկում կայացած 2023 թվականի սամբոյի պատանիների և երիտասարդների աշխարհի առաջնության ոսկե մեդալակիր Մհեր Օհանյանին, ով հանդես էր գալիս 71 կիլոգրամ քաշային կարգում և 18 տարեկանների պայքարում։ Այս ամբիստը հաղթելով ֆրանսիացի, ռուս և ղազախ մրցակիցներին դուրս է եկել եզրափակիչ, որտեղ 3-1 հաշվով առավելության է հասել ադրբեջանի ներկայացուցիչի նկատմամբ և ոսկե մեդալ նվաճել։ Եզրափակիչում ադրբեջանցիներ լարվածությունը մեծ էր, որ պետք է անպայման հաղթեին, պարտվելու շանս չկար և նաև ուժեղեին նաև ռուս մրցակիցը, որ նաև ազգությամբ էլի ադրբեջանցի էր, դե հպարտ եմ, որ ադրբեջանցում եզրափակում հաղթեցի, որ ներկայացեցի։ Շնորհավորում եմ բոլորիս, շնորհակալություն եմ ուզում հայտնել մարզիչներին, իր անձնական մարզիչին, այն մարզիչներին, ովքեր աշխատանք են ունեցել իր հաջողությունների համար, սա մեծ հաջողություն է, որը ուզում եմ լինի շարունակական, մեր պատանիների աշխարհի առաջնության հաղթող է, և ես բազմից եմ ասել, որ հաջողությունը ավելի ակնառու է լինում ավելի բարձր տարեկան խմբերով, ուզում եմ, որ մերին քաջ առողջություն, սպորտային հաջողություններ մաղթեմ ապագա տարիներում, երիտասարդական տարիքում և իհարկե սպասենք հաջողություններ մեծահասակների աշխարհի առաջնությունների։ Այս օրերի համար մեզ շատ մեծ
ուժ երանդա տալիս։ Շատ մեծ բան ունի մեր ազգի համար, այսօր մենք հաղթանակների կարոտենք եւ ինքը կարողացավ այդ նույն բանը կատարի։ Մեհերը սպորտով սկսել է զբաղվել դեռևս մանուկ հասակից։ Այս սպորտով զբաղվել են նրա հայրն ու հորեղբայրը։ Իսկ հետո պապիկը սպորտի ուղեկցել նաև Մեհերին։ Ցավոք պապիկը սիրելի թորնիկի հաղթանակը չտեսավ։ Մեհերը անցած տարի դարձել է ասիական խաղերի չեմպիոն եւ դեռահասների աշխարհի բրոնզե մեդալակիր։ Մարզիչների կարծիքով հետագա մեծ հաղթանակների համար առաջին ակորդն արդեն տրված է։ Սիրում այդ սպորտը եւ շատ աշխատասեր երիտասարդ է, դա արդեն նրա ժամանակն է հասել, որպես ինքը մեծ ասպարեզներում փայլի։ Ճիշտն ասած, մենք այսքան էլ թե մեծ սպասելիք չունենք ոսկե մեդալի, ասում են, որ անպայման մրցանակակիր կդառնա, բայց ինքը իրան գերազանցեց, հույս ունենք, որ այսպես կշարունակվի։ Պատանիների սամբոյի առաջնությունում Վանաձոր քաղաքում ունեցել են երկու հաղթանակ, Մեհերի հաղթանակը երրորդն է։ Սամբո մշամարտը Վանաձոր քաղաքում շատ խորը հիմքեր ունի, մենք բազմաթիվ աշխարհի չեմպիոններ ունենք Վանաձոր քաղաքից, պետք է նշել, որ մենք ունենք Հովիկ Մանուկյան աշխարհի երրակի չեմպիոն, Գագիկ Ղազարյան աշխարհի երրակի չեմպիոն, Իգրան Կիրակոսյան աշխարհի չեմպիոն եւ Եվրոպայի բազմակի չեմպիոն։ Իսկ հաղթանակների համար անընդհատ պարապել է պետք, ասում է Մհերը։ Արջևում սպասում է բազում առաջնություններ եւ հաղթանակներ։ Պարապել է պետք, ըստ պարապելու արդեն հաջողությունները կգա։ Մյուս տարի արդեն նորից կսկսի Հայաստանի առաջնություն, Եվրոպայի առաջնություն, աշխարհի առաջնություն։ He has an arm in. Let's see. Well, beautifully, beautifully done for the Armenian. Աշխան Սուկյասյան, Անդրանիկ Եղիազարյան, Թղթապահ։ Սիրել գիտի, պիտի որ իմանա, ինչ եմ ես զգում հիմա, թե կես ոնց եմ կարոտում կո սիրուց իմ սարտում, ծերարարել եմ ես դում, ես ախնդրում եմ ինձ էլ ոչ մի բար տեղ իմ խելքը տա, քո սիրով լի աչքերով իմ գիշերը ներկելով աստղերով, քանի օր քանի գիշեր ես քեզ սպասեմ մոտ սրտիդ հետ, օր ու գիշեր սիրուս խոսեմ մոր, քանի օր քանի գիշեր սպասեմ մոր, կոմ ասին որուգի շեր սրտիս պատմեմ մոր, քանի օր քանի գիշեր ես կես սպասեմ մոր, սրտիս հետ որուգի շեր սիրուս խոսեմ մոր, քանի օր քանի գիշեր ես կես սպասեմ մոր, սրտիս հետ սրտիս համար երկեմ սիրուս ձերքերիս, կես կրկել չեմ կարող, դու կրկիր ինձ սիրելիս, քո սիրուց որ լինեմ օտերով, քանի օր քանի գիշեր ես կես սպասեմ մոր, սրտիդ հետ օր ու գիշեր սիրուց խոսեմ մոր, քանի օր քանի գիշեր ես քեզ սպասեմ մոր, քո մասին օր ու գիշեր սրտիս պատմեմ մոր, քանի օր քանի գիշեր ես քեզ սպասեմ մոր, սրտիդ հետ օր ու գիշեր սիրուս խոսեմ մոր, քանի օր քանի գիշեր ես քեզ սպասեմ մոր, սրտիս հետ սրտիդ համար երգեմ սիրորով։
գիշեր ես քեզ սպասեմ որ սրտիդ հետ օր ու գիշեր սիրուց խոսեմ որ քանի օր քանի գիշեր ես քեզ սպասեմ որ սրտիդ հետ սրտիդ համար երկեմ սիրո Ինչ-ելի հեռուստադիտողներ, այսքանով ավարտվեց եւս մեկ հաղորդում։ Մենք կհանդիպենք բոլորի ցանկանում ենք խաղաղ հանգստյան օրեր։ Լավ մնացեք, մենք սիրում ենք բոլորի բնականաբար։ Ես էլ ուզում եմ դարձյալ խաղաղ երեկո մաղթել եւ մաղթել, որ յուրաքանչյուր լուսաբաց խաղաղության ազդարարով լինի եւ մայրամուտին դարձյալ խաղաղ ավարտենք։ Շնորհակալ եմ Տելֆորտունը, իսկ մենք կհանդիպենք եթերում։ Լավ մնացեք։ Բաց բոլորիդ։ Ես որ շատ տարիներ են անցել, բայց իմ սերը էլ չի հնացել, շատ օրեր եկել են գնացել, բայց իմ կեսը դու ես մնացել, ես որ շատ տարիներ են անցել, բայց իմ սերը էլ չի հնացել, շատ օրեր եկել են գնացել, Բայց իմ կեսը դու ես մնացել Կյանքիս մեջ դու ես շատությամ, շատությամ քո Եկել փոխել ես առավոտ թե երեկո Այդ քո աչքերի բարությամ, բարությամ փոփ Ով լիներ այդքանից հետո չսիրեր որ Կյանքիս մեջ դու ես շատությամ, շատությամ քո Եկել փոխել ես առավոտ թե երեկո Այդ քո աչքերի բարության, բարության դով Ով լիներ այդ քանից հետո չսիրեր որ Սիրում եմ ամենը ինչ որ դու Տերված չես գալ այդ ամեն մարդու Ու սիրում եմ ոնց ես ինձ նայում Սիրահար աչքերով ինչ ժպտում Սիրում եմ ամենը ինչ որ դու Տրված չես գալ այդ ամեն մարդու Ու սիրում եմ ոնց ես ինձ նայում Սիրահար աչքերով ինչ ժպտում Կյանքիս մեջ դու ես շատությամ, շատությամ քո Եկել փոխել ես առավոտ թե երեկո Այդ քո աչքերի բարությամ, բարությամ Հետո չես իրեր որ Կյանքիս մեջ դու եք շատությամ, շատությամ քո Եկել փոխել ես առավոտ թե երեկո Այդ քո աչքերի բարությամ Ով լիներ այդ քանից հետո չսիրեր որ Հաղորդումը սպասարկում են Մարիա Բյութի սալոնը և Նունե Վարդանյան Եղեզգության կենտրոնը Մարիա Բյութի սալոն Մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներով Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Խաղաղվանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ ներկու, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական և ուսուցան մասստուդիա։ Ասեղային և լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր։ Պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում։ Տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ։ Իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։